Ծխախոտը շարունակում է մնալ հանրային առողջության գլխավոր սպառնալիքներից մեկը։ Ամբողջ աշխարհում դրա հետևանքով տարեկան մահանում է մոտ 8 միլիոն մարդ։ Հայաստանն անմասն չէ այս ամենից։ Մեր երկրում ծխողների թիվն ամեն տարի է ավելանում։ Այստեղ յուրաքանչյուր երկրորդ տղամարդը ծխում է, իսկ ընդհանուր առմամբ ծխում է Հայաստանի բնակչության մոտ 28%-ը։ Որպեսզի Հայաստանը լինի անծուխ, իսկ հանրային առողջությանը հասցվող վնասը նվազեցվի, Առողջապահության նախարարությունը 2 տարի առաջ ձեռնամուխ եղավ ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման եւ կանխարգելման մասին օրենքի մշակմանը։ Այն ազգային ժողովն ընդունեց 2020-ի փետրվարի 13-ին, ու արդեն մարտի 21-ից օրենքի դրույթները սկսեցին ուժի մեջ մտնել փուլերով։ Բացի նրանից, որ օգտագործողների քանակն է շատ, օրական գլանակների օգտագործումն էլ է շատ։ Շատ բարձր տոկոս է դա եվրոպական տարածաշրջանում ընդհանուր։ Եվ այսպես, արդեն 1 տարի է ծխել նարկելված է տրանսպորտում, կանգառներում, երեխաների համար նախատեսված խաղահրապարակներում, հուշարձանների տարածքներում, առողջապահական կրթական մարզական շենքերում ու մուտքերի մոտ, պետական կառույցներում։ Հիմնական դրամաբանությամբ օրենքի այդ տեղերը, այդ հանրային տարածքները, որտեղ կան մարդկանց կուտակումներ, այդ տեղերում արգելված է օգտագործումը։ Դա ոչ միայն փակ տարածքներն են, որոշված տարածքները նույնպես։ Ծխախոտային արտադրատեսակների գովազդի թիրախում դեռահասներն են, ու դրա համար Առողջապահության նախարարությունը օրենքի հաջորդ փուլով ու արդեն այս տարվա սկզբին արգելեց ծխախոտային որևէ արտադրատեսակի հրապարակային ցուցադրումը վաճառասրահներում եւ հանրային սննդի օբյեկտներում։ Հիմա դրանք փակված են ցուցափեղկերով, իսկ միջազգային հետազոտությունները ցույց են տվել, որ ծխախոտի ցուցադրության արգելքը շուրջ 80%-ով նվազեցնում է դրա ազդեցությունը դեռահասների վրա։ Ծխախոտ օգտագործողը գիտի, ինչ է ինքը ծխում, ինչ է ինքը նախընտրում, երեխաները ինչ են անում, նրանք տեսնում են, որ այդ գունեղ, դակրքիր, գեղեցիկ նկարներով, պատկերներով տուփերը գտնվում են նույն շարքում, ինչ որ քաղցրավենիքը, իրանց աչքերի մակարդակի վրա են հիմնականում գտնվում այդ տենտերը, եւ հենց դա է նպատակը այդ ցուցադրության, որ երեխաների համար դա լինի նորմալ, դա չընկալվի որպես վտանգավոր կամ վնասակար երևույթ։ Եվ օրենքի հաջորդ փուլը 15 օրից ուժի մեջ կմտնի ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործման արգելքը հանրային սննդի բոլոր օբյեկտներում, այդ թվում 6-օթյա։ Իսկ արգելքի մասին այցելուներին կհուշի տնտեսվարողի կողմից տեսանելի վայրում փակցված ցուցանակը, ու եթե քաղաքացին այնուամենայնիվ որոշի ծխել, պետք է պատրաստ լինի տուգանվել 50,000 դրամ։ Տնտեսվարողների դեպքում տուգանքը 150-ից 200,000 դրամ է։ Եթե տնտեսվարողը տեսնում է, որ այցելուն մեկը օգտագործում է, ապա պետք է զգուշացնի պարտադիր։ Զգուշացումից հետո, եթե չի դադարեցնում, ապա պետք է պարտադիր դիմի արդեն ոստիկանությանը։ Ինչպես այս, այնպես էլ մյուս բոլոր արգելքներին պատրաստվելու համար Առողջապահության նախարարությունը տնտեսվարողներին ժամանակ էր թողել։ Մարիամ Մնացականյանը շեշտում է, ելնելով միջազգային փորձից կարելի ասել, որ այլ երկրներում այս սահմանափակումները կիրառելուց հետո ոչ միայն չի նվազել այցելությունների քանակը սննդի օգտագործման վայրեր, այլև աճել է։ Ավելի հաճույքով են մարդիկ գնում, ավելի երկար են նստում, ավելի ընտանիքներով, մեծ խմբերով կարող են գնալ։ Նարգիլեի մասնագիտացված սրահներում նույնպես ծխել նարգելվելու է։ Օրենքի տրամաբանությունն է այդպիսին, որ ցանկացած փակ հանրային տարածքում ծխախոտային արտադրատեսակները եւ դրանց փոխարինիչները արգելվեն։ Մարիամ Մնացականյանը հավելում է. մասնագիտացված սրահներում մարդիկ օգտվելուց բացի նաեւ երկրորդային ծխի ազդեցությանն են ենթարկվում, ինչն էլ ավելի վնասակար է։ Այդ տեղերում շատ է կուտակումը անձանց, հա, որոնք որ օգտագործում են։ Ծխի ազդեցության տոկոսը ավելի բարձր է, ծխի ընդհանուր խտությունն է ավելի բարձր եւ վնասակար նյութերի նույնպես։ Բացի դրանից, որ մարդիկ գալիս են օգտագործեն, նրանք նաեւ նույն այդ օգտագործողը ենթարկվում է երկրորդային ծխի ազդեցության, աշխատողներն են ենթարկվում այդ ծխի ազդեցության։ Մասնագետները վստահ են, այսպիսով կնվազի սրտանոթային թոքերի հիվանդությունների, քաղցկեղի ու դիաբետի դեպքերը, ու ծխողների համար այս ոչ այնքան հաճելի արգելքները կբերեն ոչ միայն նրանց, այլև հանրային առողջության պահպանմանը։